ID Group-ը հայտարարում է համաշխարհային տեխնոլոգիական հսկա Oracle ընկերության հետ ռազմավարական համագործակցության մեկնարկի մասին։ Այս համագործակցության առաջին քայլն անում է ID Bank-ը որպես ID Group-ի անդամ, ինչը նշանակալի իրադարձություն է բանկի թվային զարգացման ճանապարհին։ ID Bank-ի նպատակն է այս համագործակցության շնորհիվ ստեղծել ժամանակակից, անվտանգ եւ հուսալի տեխնոլոգիական համակարգ։ Oracle-ի տեխնոլոգիական ներդրումը թույլ կտա բանկին էապես բարձրացնել տվյալների մշակման արագությունն ու ճշգրտությունը, ուժեղացնել կիբեռանվտանգությունը։ Սա կարելի ասել մեր հետագա տեխնոլոգիական զարգացման շատ կարևոր փուլ է համարվում բանկի եւ գրուպի զարգացման համար, որը հնարավորություն կտա մեզ հետագայում ավելի ամրապնդել մեր տեխնոլոգիական լուծումները, բարելավել անվտանգային հարցերը, քանի որ դրանք ամենակարևորն են, կարելի ասել, այսօրվա աշխարհում, ինչպես նաև հնարավորություն տալ հետագայում էլ ավելի արդյունավետ դարձնել տվյալների վերլուծությունը, դրանց կառավարումը, ինչպես նաև արհեստական բանականության որոշակի տարրերի ներդրումը բանկի կողմից մատուցվող ծառայությունների կամ դրանց առանձին պրոցեսներում։ Oracle ընկերության փոխնախագահ Պիեր Այեմբալեցը նշում է, առաջին անգամ են նման ֆորմատով համագործակցություն սկսում Հայաստանի ֆինանսատնտեսական ոլորտի ներկայացուցիչների հետ։ I need to highlight from a different angle the purpose of this partnership. Ես ցանկանում եմ այս համագործակցության նպատակը ներկայացնել նաև մեկ այլ տեսանկյունից։ Հայաստանը ցուցադրում է տպավորիչ առաջընթաց թվային և ֆինանսական նորարարության ոլորտում, ինչը միանգամայն ակնհայտ է։ ID Bank-ի նման հաստատությունների նախաձեռնողական քայլերը հստակ ազդակ են, որ երկիրը լիովին պատրաստ է ընդունելու հաջորդ սերնդի տեխնոլոգիաները և ամրապնդելու իր դիրքը որպես տարածաշրջանային նորարարության կենտրոն։ Oracle-ը հպարտ է այս կարևոր ճանապարհի մաս կազմելու համար։ Մենք հանձնառու ենք ոչ միայն աջակցել ID Bank-ին, այլև մեր ներդրումն ունենալ Հայաստանի ֆինանսական էկոհամակարգի շարունակական զարգացման և ամրապնդման գործում։ Development of Armenia's financial ecosystem at a world. ID Bank-ի վարչության նախագահի խոսքով այս համագործակցությունը վկայում է Հայաստանի ֆինանսական համակարգի տեխնոլոգիական աճի և միջազգային շուկաներին ինտեգրման մասին։ Կարծում ենք, սա ոչ միայն կարևոր է ID Group-ի համար, այլ նաև ընդհանուր հայաստանյան ֆինանսական համակարգի համար, քանի որ միջազգային փորձի ներդրումը և Հայաստանի դիրքերի ամրապնդումը որպես տեխնոլոգիական և նորարարական երկիր նույնպես շատ կարևոր է։ Եվ վստահ ենք, որ այս համագործակցությունը լինելու է երկարատև և հնարավորություն է տալու մեր կողմից մատուցվող ծառայությունների որակը ոչ միայն բարելավել, այլ նաև, կարելի ասել, ավելի նոր մակարդակի և նոր մշակույթ ձևավորել բանկային համակարգում։ Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան ներկայացուցչի գնահատմամբ այս համագործակցությունը ռազմավարական նշանակություն ունի երկու երկրների միջև ձևավորվող տնտեսական հարաբերությունների զարգացման համար։ It demonstrates that Armenia's technology Սա վկայում է, որ Հայաստանի տեխնոլոգիական և ֆինանսական ոլորտները գրավիչ են լուրջ և երկարաժամկետ գործընկերության համար, ինչպես նաև ընդգծում է, որ Հայաստանը բարձր է գնահատում ամերիկյան ընկերությունների բերած համաշխարհային մակարդակի տեխնոլոգիաները, բարձր չափանիշները, ինչպես նաև նորարարության և պատասխանատու գործունեության հանձնառությունը։ Այս համագործակցությունը Կենտրոնական բանկի խորհրդի անդամ Դավիթ Նահապետյանի խոսքով նպաստում է հայաստանյան ֆինանսատնտեսական կազմակերպությունների հուսալիության, անվտանգության և արդյունավետության բարձրացմանը։ Այս համատեքստում մենք տեսնում ենք նաև իրական նախադրյալներ, որպեսզի Հայաստանը այս ճանապարհ ձևավորվի որպես տարածաշրջանային ֆինտեք կենտրոն։ Այս գործընթացում կարևոր դեր ունեն նման համագործակցությունները, որոնք Հայաստան են բերում առաջատար տեխնոլոգիաներ, գիտելիք և միջազգային լավագույն փորձ։ ID Bank-ի ներկայացուցիչներն ասում են, շարունակելու են ներդրումներ կատարել նորարարությունների մեջ, նպատակ ունենալով վերափոխել բանկային փորձառությունը և սահմանել նոր ստանդարտներ Հայաստանում։